Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, որոշ անառակաբարո տերտերների պաշտպանության մատյան գունդը ակտիվացել է եւ այդ մատյան գունդի տրոյական ձիերի հերթական չաբանն ուրեմն հոսքն է նկատվում օտար տարբեր ուրեմն երկրներից գործակալական նկրտումներով Հայաստանում ներդրված ամենատարբեր անձանց միջոցով եւ մենք տեսնում ենք, որ ուրեմն այսօր Հեցի սեփականատեր Սամվել Կարապետյանը ոչ միայն հանդես է եկել ուրեմն Կտրիչ Ներսիսյանի եւ որոշ անառակաբարո տերտերների պաշտպանությամբ, այլ նաեւ ասում է, որ եթե քաղաքական գործիչները չկարողացան այս հարցը լուծել, մենք մեր ձևերով այդ հարցը կլուծենք։ Այդ ձեր ձևերը ո՞րն է։ Լույսերն եք անջատելու։ Լույսերը հենա անջատում եք։ Իսկ չեք կարող մի հատ ձեր գործը անեք։ Իսկ մի թեժ գիծ չեք կարող դուք կարգավորեք, ինչի մասին եք եկել խոսել։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ընդհանրապես մի քանի ամիս առաջ, երբ որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը Հեցի թեմայով ծավալուն քննարկում կազմակերպեց եւ շատ կոնկրետ հարցադրումներ արեց, որին հետևեց նաեւ կառավարությունում վարչապետի կողմից շատ կոնկրետ հարցադրումները եւ հանձնարարականները, մենք այսօր տեսնում ենք արդեն այս մարդկանց հոգեվոր բանով հանդես գալու մարտակոչերի շրջանակներում, բայց իրականում սեփական ունեցվածքը պահելու մարմաճը։ Դուք ինչ հոգեվոր բան, պաշտպանության գործին եք լծվել, դուք ինչ կապ ունեք հայ առաքելական եկեղեցու հետ, դուք ինչ կապ ունեք հայ ժողովրդի հետ, դուք ընդհանրապես որոշ բարձրաստիճան կղերականների եւ օլիգարխիայի սրբապիղծ ամուսնության այն մյուս կողմն եք, օլիգարխիական թևն եք, որը ինչ է արել, այդ պնակալես հացկատակների հավաքածուն, որը որ պետությունն ու ժողովուրդը որպես կթուկով տասնամյակներով օգտագործելու թալանել է, այսօր ուզում եք ուղղակի այդ թալանի շարունակականության համար Հայաստանում քաղաքական ռևանշի հասնել։ Այդ չի ձեր ուզածը։ Վեղարի տակ տրոյական ձին ոնց են ձիու մեջ էին, չէ՞ թաքնվել։ Հիմա Հայաստանում տրոյական ձին բանա, տրոյական վեղարի տեսքով է հանդես գալի։ Վեղարը բացում ես, տակից օլիգարխներ են դուրս գալիս։ Տարատեսակ բանը, ուրեմն տրամաչափերի օլիգարխներ են դուրս գալիս վեղարի տակից։ Դու գնա քո բանով, դու հեծով զբաղվի, եւ այդ հարցերը շատ հստակ են ու դրվելու են։ Հեծը պետք է փոխհատուցի տասնյակ հազարավոր քաղաքացիներին վնաս պատճառված ֆինանսական վնասները։ Հեծը կոպեկ պիտի փոխհատուցի։ Եվ այդ հարցադրումները, որ մենք արել ենք մի քանի ամիս առաջ, այսօրվա այդ ճամարտակությունները նաեւ դրանց հետևանքներն են։ Եվ եկել է ժամանակը նաև քննարկելու ընդհանրապես Հեցի ազգայնացման գաղափարը ու այսօր դու ղեկավարում ես, դու սեփականատերն ես մի կառույցի, որը Հայաստանի Հանրապետության ամենաատելի կառույցն է։ Երբ որ այսօր Հայաստանի Հանրապետության բնակիչներին ասեք, որ կառույցից եք ամենաշատը բողոքում, իրանք Հեցից կբողոքեն։ Ինչ ես եկել հոգևոր ճամարտակություններով ես դու այստեղ զբաղված, մի հատ էլ սպառնում ասում եմ մենք մեր ձևերով կլուծենք։ Դուք ձեր ձևերով ինչ կարացել եք, արդեն լուծել եք, ժողովրդին տասնամյակներ շարունակ թալանել եք, ծառայամիտ հացկատակ պնակալեզներ եք դուք, ու ձեզ ոչ ոք թույլ չի տալու, որպեսզի դուք Հայաստանում վերստին վերադարձնեք օլիգարխիայի իշխանությունը։ Վերընկեք տեղներդ։ Ալխազ Ղազարյան, համեցեք։